Բարի երեկոմ, սննդային և դեղորայքային ալերգիաները կարող են Կվինկեի այտուցի առաջացման պատճառ դառնալ։ Այտուցը կարող է առաջանալ շատ հանկարծակի րոպեների ընթացքում, հիմնականում դեմքի, բերանի, խորոչի, լորձաթաղանթի տարբեր հատվածներում։ Այն հիմնականում անհետանում է շատ արագ, մի քանի ժամվա կամ օրվա ընթացքում, սակայն Կվինկեի այտուցին բնորոշ է կրկնվելը։ Թեմայի շուրջ կզրուցենք ալերգիոլոգիայի և իմունոլոգիայի գծով Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության խորհրդատու ալերգոլոգ իմունոլոգ Սևան Իրիցյանի հետ։ Բարի երեկո։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ինչ է Կվինկեի այտուցը։ Կվինկեի այտուցը, ինչպես հայերեն իր ավելի ճիշտ անվանումն է, անոթային այտուց է, այսինքն հենց այդպես էլ կոչվում են անոթայտուցներ, որոնք առաջանում են մաշկի կամ լորձաթաղանթի տակ, ենթամաշկային կամ ենթալորձաթաղանթային այտուցներ։ Իրենց առաջացման պատճառներով տարբեր պատճառներ կարող են ունենալ, ինչպես թվարկեցիք, ալերգիաները դեղորայքային, սննդային, այնպես էլ որոշ խայթոցների ժամանակ, որոշ ժառանգական հիվանդությունների ժամանակ այդպես սպոնտան կարող են առաջանալ, ինչպես նաև որոշ դեղերից կամ իրավիճակներում, բայց ոչ ալերգիկ մեխանիզմներով, այլ ուղղակի այդ դեղերի կողմնակի էֆեկտների մեջ են դրանք գտնում։ Բայց եկեք միևնույն ժամանակ նշենք, որոնք են հիմնական պատճառները։ Հիմնական պատճառները դրանք այո, ալերգիաներն են։ Ինչպես է արտահայտվում Կվինկեի այտուցը։ Հանկարծակի առաջացող այտուց, որը կարող է տեղակայվել ցանկացած հատվածում, իհարկե, եթե դա օրինակ ինչ-որ միջատի խայթոց է, ապա խայթած հատվածին կառաջանա, բայց այդ հատվածները կարող են լինել ինչպես մարմնի վրա, այնպես էլ մարմնի ներսում, օրինակ մարսողական ուղիները, հա, օրինակ աղիները այտուցվեն։ Եվ կախված տեղակայումից արտահայտման ձևերը կամ առաջացրած զգացողությունները կարող են տարբեր լինել։ Օրինակ, մարսողական համակարգի այտուցները կարող են շատ ուժեղ ցավերով ուղեկցվել և ընդհուպ բերել օրինակ ինչ-որ վիրահատական միջամտությունների, որտեվ այդպես կեղծում են սուր որովային կոչված այդ սուր վիրաբուժական իրավիճակը, երբ որ ենթադրվում է ինչ-որ օրինակ գույրաղու բորբոքում կամ նմանատիպ ինչ-որ մի բան, որը պետք է շտապ միջամտել, բայց սովորաբար բացում են, փակում են, ոչ մի խնդիր չեն հայտնաբերում և այտուցը կամաց-կամաց անցնում են։ Իսկ ներքին այտուցները կրկին ունեն սովորություն արագ վերանալու։ Համեմատաբար արագ, բայց վստահ եմ պացիենտների մեծ մասը դա արագ չի համարի։ Ինչպես է ախտորոշվում։ Ախտորոշման համար նախ անամնեզը, այսինքն հիվանդության պատմությունը ամենակարևորը, փորձել հասկանալ ինչ-որ օրինաչափություններ, կրկնման հաճախականություն, այլ ուղեկցող խնդիրներ, օրինակ ալերգիաների ժամանակ շատ հաճախ այտուցները ուղեկցվում են նաև ցանով, եղնջացանով, որը օրինակ որոշ ժառանգական խնդիրների ժամանակ չի լինում, ինչը այդպես հիմնական դիվդիագնոստիկ նշանակություն ունեցողներից է։ Եվ իհարկե, եթե հնարավոր լինում է հայտնաբերել պատճառը, այդ ալերգենը, ինչը ցավոք մոտավորապես 60% դեպքերում անհնար է, քանի որ եթե դրանք հաճախակի կրկնվող չեն, եթե դրանք այդպես նույնիսկ պացիենտին չեն հուշում խնդրի պատճառը, բժիշկների համար բավական դժվար է դառնում, որովհետև մեր իրականությունում, երբ մենք օգտագործում ենք այդպես բազմազան մշակված սննդամթեր, այնտեղ կարող են լինել բազմաթիվ հավելումներ, որոնց մասին մենք նույնիսկ պատկերացում էլ չունենանք։ Իսկ որտեղից է գալիս ալերգիան, եւս շատ դժվար է գտնել։ Այո, եթե ենթադրենք, օրինակ, սննդային ալերգիայի մասին ենք խոսում, ապա այտուցի պատճառը կարող է լինել ոչ միայն բուն, օրինակ, այդ թխվածքաբլիթը, այլ նրա մեջ մտնող բազմաթիվ բաղադրած մասերից մեկը, այն մանր տողերով, երբ որ գրած են, նույնիսկ որոշ դեպքերում կարող են նույնիսկ գրված չլինել բաղադրության մեջ, ու իրականում շատ դժվար է լինում լաբորատոր պայմաններում այդ ամեն ինչը ստուգել, շատ դեպքերում դրա հնարավորությունն էլ չկա, եւ ուղղակի այդպես հիվանդության օրինաչափությունից ելնելով փորձում ենք հասկանալ, զգուշացնել, որտեղից կարող է գալ վտանգը։ Ինչ բարդությունները կարող են առաջանալ։ Բացի կյանքի որակը գցելուց, հիմնական այդպես բարդությունը, ու նախ այդ սխալ ախտորոշման հետևանքով բժշկական միջամտություններ, ինչ որ Հայաստանում կարծում եմ բավական քիչ է հանդիպում, եւ իհարկե ամենավախենալուն, որից որ եւ բժիշկները եւ պացիենտները այդպես իրավացիորեն վախենում են, դա շնչառության խանգարումներն են։
այտուցները կարող են տեղակայվել շնչուղիների վրա, շրթունքներից մինչև շնչափող, կոկորտ ու այդ դեպքում ամենափոքր այտուցը զգալի նեղացնելու է շնչուղիները եւ ընդհուպ մինչև փակման բերի։ Ովքեր են հատկապես ռիսկի խմբում ալերգիկները։ Չէ, գիտեք, կուզենայի շատ չվախեցնենք, որովհետև ամեն ալերգիա չէ, որ կարող է բերել այդ վիճակին, իսկ քան որ ընդհանրապես ալերգիկները բավական շատ են նման պացիենտներ, բոլորին այդպես չվախեցնենք, չնախատրամադրենք, բայց տեսականորեն ցանկացած կարող ենք ունենալ այտուց, անոթ այտուց եւ որոշների մոտ դա հաճախ կրկնվի, որոշների մոտ կյանքում գոնե մեկ անգամ, բայց տեսականորեն բոլորիս մոտ կարող է առաջանալ։ Ինչպեսի բուժում է իրականացվում։ Դա կախված է ալերգիայի անոթայտուցի պատճառից։ Եթե դա օրինակ ժառանգական տեսակն է, ապա այդ պարագայում օրգանիզմը ուղղակի գենետիկորեն պակասում է մի նյութ, որը պատասխանատու է այդ բալանսի համար եւ ամենաչնչին խնդիրների դեպքում, օրինակ մեխանիկական հարվածից, նյարդայնանալուց, հուզվելուց կարող են այդ այտուցները առաջանալ։ Նման դեպքերում բնականաբար ամենաճիշտը այդ պակասող նյութը ավելացնել օրգանիզմը, ինչը ցավոք բավական թանկ է, քանի որ դոնորական ծակում ունի, հա, դոնորական արյունից վերցվում են այդ կոմպոնենտը առանձնացվում ու հատուկ ներարկիչների տեսքով առաջարկում պացիենտներին։ Եթե դա հայտնի պատճառով ալերգիայի հետևանք է, ապա ամենալավ, ամենաառաջին միջոցը ուղղակի խուսափել պատճառից։ Բայց եթե այնուամենայնիվ առաջացել է, ապա հակաալերգիկներ օգտագործել, որը անպայման բժշկի խորհրդատվությամբ, հա, բժշկի տեղեկությամբ, իսկ եթե դրանք հանկարծ տեղակայված լինեն շնչուղիներին մոտ, պարանոցի վրա, դեմքի վրա, լեզուին, բերանի խորոշքիդ, անպայման շտապ դիմել հիվանդանոց որևէ, ամենաիդեալականը կլինի շտապօգնության միջոցով, իրենք արդեն կորոշեն։ Ինչպես կանխարգելել, հնարավոր է արդյոք կանխարգելել Կվինկեի այտուցը։ Չէ, ցավոք, եթե պատճառը անհայտ է, գործնականման հնար է կանխարգելել, իսկ եթե պատճառը հայտնի, ապա նորից այդ կանխարգելման ամենալավագույն միջոցը փորձել դրանից հեռու մնալ։ Սակայն որոշ դեպքերում դրանք կարող են թաքնված լինել ու հնարավոր չլինի, օրինակ Հայաստանում դեռ երևի վտանգ այդքան մեծ չէ ու այդքան տարածված չէ, բայց արտասահմանում հաճախ կարելի է տեսնել, որ մարդիկ իրենց հետ են կրում ինչ որ այդպես բեյջեր, հա, որ օրինակ գետանուշից ալերգիա ունեմ, ոչ մի պարագայում գետանուշ պարունակող բաներ չառաջարկել։ Այդ միշտ մեծ խնդիր է լինում օթանավերի մեջ, երբ որ կամ որ դեղամիջոցներից, օրինակ, եթե ալերգիաներ ունեն, մարմնի վրա դաջված կինանու, որ եթե հանկարծ անգիտակից իրենք լինեն, ապա այդ միջոցները չկիրառվեն, այսինքն կանխարգելում կոնտակտից հեռու մնալ, բայց ցավոք վիճակագրությունը ցույց է տալիս, որ միշտ չէ, որ դա հնարավոր է, հատկապես հիմա, երբ որ սննդա արդյունաբերությունը այնքան զարգացած է, որ նույնիսկ չես էլ իմանա ինչ ես ուտում։ Շնորհակալություն։ Ձեզ եւս։ Երեխաների անձնական հիգիենայի պահպանումը կարևորագույն հարցերից է։ Օգտագործվող բոլոր նյութերը պետք է նախատեսված լինեն հատուկ երեխաների համար։ Դիտենք տեսանյութը եւ հասկանանք, թե ինչպես ընտրել երեխաներին լողացնելու գելերը։ Նորածնային շրջանից սկսած երեխայի մաշկը կարիք ունի հատուկ խնամքի։ Այստեղ հատկապես առաջնային է լոգանքի գելերի ճիշտ ընտրությունը, ապահովելու երեխայի մաշկի փափկությունն ու առաձգականությունը։ Հիմնական նախապայմանը, որպեսզի նրանք չպարունակեն օճառներ, տարատեսակ, ունենան նեյտրալ pH եւ չկրկրեն երեխայի մաշկը։ Որոշ հատուկ մաշկ ունեցող երեխաների համար, ովքեր ունեն չորության հակում, ատոպիկ դերմատիտի դերմատիտ ախտորոշմամբ երեխաների համար նաև ցուցված են բուժական գելեր, որոնք իրենց պարունակության մեջ ունեն նաև խոնավեցնող եւ խոնավությունը պահող նյութեր։ Պետք է կարևորել նաև ջրի ջերմաստիճանն ու լոգանքի տևողությունը։ Որքան բարձր է ջրի ջերմաստիճանը, այնքան մեծ է մաշկի չորանալու հավանականությունը։ Օպտիմալը 37 աստիճանն է։
շատ ծնողներ ուղղակի օգտագործում են շատ յուղային միջոցներ, օրինակ յուղեր մաշկը մշակելու համար։ Պետք է նշեմ, որ այս մոտեցումը ևս ճիշտ չէ ամբողջապես։ Իհարկե յուղեր կարելի է օգտագործել, եթե նորազնի մաշկը խիստ չոր է, բայց դա պետք է օգտագործել լոգանքից առաջ, այսինքն որպեսզի մենք ստանանք նրա մաքսիմալ փափկեցնող էֆեկտը, իսկ այնուհետև լոգանքի ժամանակ ավելորդ այդ յուղային մասը, որը որ անհրաժեշտություն չունի երեխայի մաշկի վրա մնալու, հեռացնենք լոգանքի միջոցով։ Երեխաների համար պետք է բացառել նաև սուր հոտեր ունեցող լոգանքի գելերի օգտագործումը, քանի որ դրանք ունեն մաշկն ու շնչուղիները գրգռող հատկություն։ Վերամշակված մսամթերքն այսօր ունի մեծ պահանջարկ, չնայած նրան, որ այն շատ բացասաբար է ազդում մեր առողջության վրա։ Երշիկ, նրբերշիկի բաղադրության մեջ բացի մսից օգտագործվում է մի շարք այլ բաղադրիչներ։ Ինչպես ընտրել անվտանգ երշիկեղեն, մեզ կօգնի հասկանալ մսի և մսամթերքի ինժիներ, տեխնոլոգ, տեխնիկական գիտությունների թեկնածու դոցենտ Աննա Դաշտոյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչ բաղադրություն պետք է ունենա երշիկեղենը։ Ընդհանուր առմամբ պետք է ունենա մսային բաղադրություն պլյուս հավելումներ, հավելանյութեր, որոնք տալիս են նրբահամություն, ընդհանրապես համ, հոտ և այլ որակ նաև երբեմն։ Իհարկե այսօր Հայաստանի Հանրապետությունում խիստ վերահսկողություն է սահմանվում մսային հումքի քանակի վերաբերյալ, այն չպետք է պակաս լինի 60%-ից։ Եթե 60%-ից պակաս է լինում մսային հումքը, ապա ինքը չի կոչվում արդեն մսամթերք, կոչվում է մի սպարունակող արտադրանք։ Դրա համար սպառողը պետք է անդադար ուշադիր նայի անվանմանը, անվանումը խոսում է երշիկի, մսամթերքի, որակի մասին։ Դուք նշեցիք, որ վերջին տարիներին վերահսկումը կատարվում է, հա՞։ Այ մինչև վերահսկումը ինչպիսի տոկոսային հարաբերություն մսի կար երշիկեղենի մեջ։ Ինձ ուղղակի հետաքրքիր է, 60%-ից ցածր համոզված եմ կար։ Կար, իհարկե կար, շատ տարբեր կար։ Ուղղակի երբ որ վերահսկողությունը չի լինում, անվանափոխումն էլ չի լինում և սպառողը երբեմն չի հասկանում ինքը ինչ է ձեռք բերում։ Այսօր մենք այդ խնդիրը լուծել ենք, իշնորհիվ սննդի պետական տեսչական մարմնի։ Եվ արդյոք այս սնունդը կարող է լինել սննդարար։ Համարվում է սննդարար։ Ընդհանրապես ինչի մեջ կա միս, ինքը արդեն սննդարար է, որովհետև մենք այն ենք, ինչ մենք ուտում ենք։ Շատ լավ, արդեն սննդարար է։ Նաև կենթանական ծագման ճարպ, ինչու՞ չէ։ Ինչին պետք է սպառողը ուշադիր լինի, հա, մակնշումների մեջ, ինչի վրա ուշադրություն դարձնել, որպեսզի անվտանգ երշիկեղեն գնել։ Գիտեք, անվտանգ մի քիչ շատ մեծ line ասված է, բայց որպեսզի որակյալ գնենք, մենք իհարկե պետք է նայենք առաջինը պիտակին և հասկանանք ինքը ինչ է իրենից ներկայացնում, այսինքն ես այդ մսամթերքից ինչ սպասումներ ունենամ։ Եթե մենք կարդում ենք բաղադրագիրը, ապա պետք է հասկանանք, քանի տեսակի մսային հումք կա այդ երշիկում կամ երշկամթերքում, և արդեն հասկանանք ինչ ենք սպասում։ Շատ անգամ ասում են համային արժեքները լավը չէր, բայց չէ, որ առկա է մեծ քանակի հավի միս, այսինքն արդեն այն համը, որը ես սպասում եմ երշիկից, չի լինելու, ավելի թույլ արտահայտված համ է լինելու, դրա համար պետք է նայել բաղադրագրին, պետք է նայել անպայման ինչից է կազմված մսամթերքը, այսինքն բացի հումքը, նաև այն օժանդակ նյութերը, որոնք ավելացվում են։ Շատ անգամ դա պարզունակ չի լինում, որովհետև բոլոր հավելումները գրվում են ԵԴԱՍ-ով, և շատ քչերը, երևի միայն լավ մասնագետները կարող են հասկանալ ԵԴԱՍ-ի տակ ինչ է, բայց այդ ԵԴԱՍ-ը երբեք պետք չի վախենալ, որովհետև մենք ունենք համեմունքներ, համաբուրմունքային նյութեր, որոնք պատկանում են ԵԴԱՍ-ին, բայց դրանք երբևէ վտանգավոր չեն մարդու կյանքի առողջության համար։ Իսկ որոնք են այդ վտանգավոր բաղադրիչները, որ կարող են լինել երշիկեղենի մեջ։ Դրանք ընդհանրապես արգելված են, և ես չեմ կարծում, որ որևիցե պիտակի վրա դուք նման Ե կգտնեք, որովհետև դրանք ընդհանրապես արգելված են, եթե նման Ե հայտնաբերվի, բնականաբար ամբողջ այդ արտադրությունը խոտանվում է, արտադրանքը հետ է վերադարձվում, դեռ ես չեմ հանդիպել նման բանի։ Հանգիստ կարող ենք մտնել խանութ և գնել մեր ընտրած և երշիկեղենը։ Լավ, այստեղ ունենք նրբերշիկ, եկեք հասկանանք, որ նրբերշիկը ինչով է տարբերվում և ամենակարևորը, քանի րոպե պետք է եփել։
դա լուրջ խնդիր է, որովհետև շատերը ասում են նրբերշիկի որակը լավը չեր ճակում է, բայց չէ որ նրբերշիկները իրենք պատրաստի մսամթերք են, իրենք դասվում են եփած երշիկի դասին, այսինքն եթե եփած երշիկը պատրաստի խոհարարական արտադրանք է, այս դասին պատկանող նրբերշիկը նույնպես պատրաստի արտադրանք է, բայց մենք դա սիրում ենք օգտագործել նրբերշիկները եւ սարդելկաները որպես երկրորդ ուտեստ, տաք ուտեստ եւ քանի որ յուղի պարունակությունը այստեղ բարձր է, խորթ է տրվում տաքացնել, տաքացնել ոչ թե եփել։ Այսինքն մենք պետք է ջուրը երացնենք աղիքով նրբերշիկի եւ պոլիէթիլենային թաղանթով նրբերշիկի դեպքում պետք է ջուրը երացնել, գցել նրբերշիկը մեջը, մոտավորապես 5-7 հաշվենք երմանջրի մեջ եւ արդեն նրբերշիկը պատրաստ։ Այսինքն ուղակի տաքացնում ենք։ Այո, 5-7 վայրկյան, ոչ թե 5-7 րոպե։ Այո, չէ, 7 րոպեն արդեն աղիքը չի դիմանա։ Աղիքը, օրինակ, տեսեք, նրբերշիկը աղիքով, ինքը արդեն շատ բարձր ջերմային մշակում է անցել եւ բավականին երկարատև, բայց ինքը այդքան երկար կայուն չի։ Հիմա մի հատ էլ եթե մենք այդ երմանջրի մեջ դա երկար պահենք, աղիքը չի դիմանա եւ պայթելու է։ Ի պայթելուց էլ ինչ է լինելու։ Ամբողջ օգտակար նյութերը նրբերշիկից դուրս են գալու, ոչ համ, ոչ հոտ, ոչ նրբություն։ Նաեւ այսօր տաղավարում կարող ենք հասկանալ օսլայի պարունակությունը նրբերշիկի։ Ինչպես ենք դա անում։ Ասեմ ձեզ, որ եփած երշիկներում եւ նրբերշիկներում որոշ բաղադրագրերում պարտադիր, որոշ բաղադրագրերում կամայական եղանակով ավելացվում է օսլա։ Օսլան ունի բարձր ջրակլանման հատկություններ եւ ածխաջուր է, որը շատ քիչ է մսային հումքում։ Դրա համար 3-5% ավելացնում են օսլա, բայց երբեմն դինում են անբարեխիղճ արտադրողներ, ովքեր 5%-ի շեմը գերազանցում են։ Հիմա մենք ձեզ հետ կորոշենք, արդյոք օսլայի առկայությունը այնքան ակում է, ինչքան որ պահանջվում է։ Թույլատրելի է։ Այո, թույլատրելի է։ Ես կարող եմ ասել, որ այս փորձը բոլորը կարող են տանը կատարել յոդի լուծույթի միջոցով։ Իհարկե ես ինձ հետ բերել եմ լուգոլի լուծույթ, որ իրենից ներկայացնում է կալիում յոդի եւ կրիստալիկ յոդի խառնուրդ, սպիրտային լուծույթ, բայց տանը յոդի լուծույթով դուք կարող եք որոշել օսլայի առկայությունը։ Նույնը կարելի է, այո, կատարել տանը։ Մենք կարող ենք առանձնացնել մի հատ եփած երշիկ, այսպիսի, և կաթեցնենք մի կաթիլ ընդամենը։ Յոդը ունի մուգ շագանակագույն երանգավորում և 1-2 րոպե սպասում ենք։ Եթե ես տեսնում եմ, որ յոդի գույնը մքանում է, այսինքն մուգ շագանակագույնը վերածվում մուգ մանուշակագույն դեպի սև, նշանակում է օսլայի առկայությունը բավականի շատ է։ Եվ ես ուզում եմ ցույց տամ, որ մենք այդպեսի արդյունք էլ հենց ստացանք։ Այո, հենց մքանում է։ Անզեն աչքով երևում է, որ այո, մքանում է։ Նույնը կարելի է կատարել նրբերշիկի և սարդելկաների համար։ Ուղղակի ես ուզում եի ցույց տալ, որ սա շատ հեշտ մեթոդ է որոշել նաև այստեղ կեղծումը, այսինքն այստեղ 5%-ից ավել է ավելացված օսլան։ Վտանգավոր է առողջության համար։ Վտանգավոր չէ, բայց մենք այստեղ գործունենք սպառողին էժան հումքով թանկ մսամթերք վաճառելու փաստի հետ։ Ինչպես է վերահսկվում այս ամենը։ Այ այսպես, պետք է նմուշարվի եւ նմուշարման արդյունքում որոշվի, լաբորատորիան որոշում է եւ հայտ է ներկայացնում ուրեմն ձեռնարկությանը։ Այստեղ կա մի մեծ բայց։ Երշիկները երբեմն արտադրվում են տեխնիկական պայմաններով, այսինքն արտադրողը ինքն է մշակում բաղադրագիրը եւ ինքն է որոշում, ինչքան օսլա պետք է ավելացնի։ Եթե այս տեսարանը իր տեխնիկական պայմանի հետ համապատասխանում է, ուրեմն ամեն ինչ նորմալ է եւ ինքը մեզ խախտում չի։ Այսպես է։ Խափեություն չի համարվում։ Այո, խափեություն չի համարվում։ Բայց եթե տեխնիկական պայմանով նշված է 5%, բայց մենք տեսնում ենք այս տեսարանը, դա նշանակում է արդեն այստեղ կեղծում է գնացել։ Կարծում եմ ջուրը արդեն իսկ երում է, կարող ենք նրբերշիկները։ Ջուրը երում է, մենք կարող ենք նրբերշիկը, մեկ նրբերշիկ, ոչ թե երացնել, այ ուղղակի տաքացնել, հիշենք։ Եվ մեկ սարդելկա ամբողջական, որպեսզի մեր արդյունքը ճիշտ լինի, թողնել, հաշվել մոտավորապես 5-7 վայրկյան։ Եթե դուք ուշադրություն դարձնեք, արդեն յուղային զանգված կա։ Դուրս է գալիս, այո։ Դուրս է գալիս, որտեղ ինքը շատ հեշտ է տականում։ Հիմա ես կհանեմ նրբերշիկ սարդելկան եւ նրբերշիկը,
եւ ինչ եմ անելու։ Ես պետք է ասեղով ծակեմ, բայց պետք է ուշադրություն դարձնել, որպեսզի թաղանթը ամբողջական լինի։ Թե չէ, այդպես արդեն սխալ ցուցում կլինի։ Եվ ծակում եմ, ուղակի ծակում եմ։ Եվ սպասում եմ 1-2 վայրկյան։ Տեսեք, նրբերշիկից ես արդեն նկատում եմ հյութի արտահոսք, այսինքն անցքից հյութ է դուրս գալիս, որը ես չեմ տեսնում սարձելկայի դեպքում։ Ինչ է նշանակում, նշանակում է, որ նրբերշիկը հյութալի է, այսինքն իր բաղադրության մեջ յուղի քանակը, մսային հումքի քանակը ամբողջությամբ համապատասխանում են իր որակին։ Այստեղ արդեն կարող եմ ես մի փոքր կասկածել, որ հավելումները մի փոքր շատ են, ջուրը կլանվել է եւ նրբությունը, հյութալիությունը չի ապահովում։ Կարծում եմ, որ այս հնարքները եւ փորձերը տանը շատերը կարողանան իրականացնել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Այս պահին առաջարկում եմ դիտել տեսանյութը, որը կպատմի, թե ով է ենդոկրինոլոգը եւ որ դեպքում պետք է դիմել այս մասնագետին։ Ենդոկրինոլոգը բժիշկ է, ով զբաղվում է ենդոկրին համակարգի խնդիրների բուժմամբ, որոնք են ենդոկրին համակարգի խնդիրները, սովորաբար դրանք ցանկացած հորմոնալ խանգարումներն են, երբ որ գործում ենք հորմոների բարձր կամ ցածր քանակի հետ, այսինքն հորմոնալ շեղումների։ Այդ խնդիրների մեջ են մտնում վահանաձև կեղծի խնդիրները, շաքարային դիաբետը։ Մանկական էնդոկրինոլոգները զբաղվում են նաև երեխայի աճի, սեռահասունացման խանգարման հետ կապված խնդիրներով։ Այսինքն շատ լայն այսպես պրոֆիլ է ընդգրկում, քանի որ մենք ունենք բազմաթիվ հորմոններ եւ տարբեր տարիքային խմբերում պետք է ունենանք յուրաքանչյուր տարիքում նորմալ հորմոնների սինթեզ, որպեսզի չունենանք աճի ֆիզիկական եւ մտավոր զարգացման խնդիրներ։ Էնդոկրինոլոգի դիմելու պատճառները բազմաթիվ են, քանի որ մեր հորմոնները գրեթե բոլոր օրգանիզմում կատարվող պրոցեսներին մասնակցում են։ Օրինակ, էնդոկրինոլոգին պետք է դիմել, եթե ունենք գեր քրտնարտադրություն, մազաթափություն, քաշի փոփոխություն, ավելացում կամ հակառակը քաշի նվազում, ստամոքսային տրակտի հետ կապված խնդիրներ, օրինակ փորլուծություն կամ փորկապության հակում, կանանց դեպքում, եթե ունենք դաշտանային ցիկլի խանգարումներ, տղամարդկանց մոտ պոտենցիա կամ էրեկտիլ դիսֆունկցիա, այս ամենը հորմոնալ խանգարման հետևանք է։ Եվ քանի որ հորմոնները այսպես բոլոր օրգան համակարգերի վրա ազդում են, մեկ հորմոնի դիֆիցիտը կամ ավելը կարող է այսպես բազմաթիվ կլինիկական նշաններով դրսևորվել եւ հաճախ պացիենտները գնում են այլ մասնագետների մոտ, շփոթելով դա օրինակ փորկապությունը ստամոքսային տրակտի խնդրի հետ, եւ լավ է որ հմուտ մասնագետները հաճախ գիտեն, որ դրա տակ կարող է թաքնված լինել էնդոկրին խնդիր իրականում։ Ձմեռն արդեն իր իրավունքների մեջ է։ Տարվա հատկապես այս ամիսներին պետք է զգուշանալ հնարավոր ցրտահարություններից։ Իսկ թե ինչպես պաշտպանվել ցրտահարությունից կամ դուժացին ցուցաբերել առաջին օգնություն, մեզ կօգնի հասկանալ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության բուժապահովման վարչության անհետաձգելի բժշկական օգնության բաժնի պետ, փրկարար ծառայության մայոր Գայանե Հայրապետյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո, Լուսնե։ Ինչ է ցրտահարությունը։ Ցրտահարությունը ցածր ջերմաստիճանի ազդեցության հետևանքով օրգանիզմի սառեցումն է, մաշկի սառեցումն է, ինչը հանգեցնում է մաշկի տարբեր աստիճանի ախտահարումների։ Եվ հիմնականում իրավիճակը կարող է բարդանալ, եթե բացի ցածր ջերմաստիճանից ունենք նաև քամի եւ խոնավության բարձր մակարդակոթի։ Եվ մարմնի հատկապես որ մասերն են հակված ցրտահարության։ Հիմնականում ցրտահարվում է մարմնի հագուստից չպաշտպանված հատվածները, քիթը, ականջները, այտերը, կզակը, վերին և ստորին վերջույթները, հիմնականում դաստակների և ոտնաթաթերի հատվածներում։ Ջերմաստիճանի ինչ պայմաններում կարող են ցրտահարվել, հա, մարմնի հատվածները։
Որն է այդ ջերմաստիճանը։ Գիտեք, այդպիսի ֆիքսված ջերմաստիճան չկա, որ ենթադրենք 0-ից ցածր ջերմաստիճանում պարտադիր է ցրտահարության առաջացումը, չէ, ցրտահարությունը կարող է առաջանալ նույնիսկ +5 ցելսիուս ջերմաստիճանի դեպքում, այստեղ մեծ նշանակություն ունի նաև օրգանիզմի ընկած դիմադրողականության առկայությունը։ Առավելապես ճանաչենք, որ -3 կամ -5 պարտադիր է առաջանալ ցրտահարություն։ Որովհետև ասելով ցրտահարվեց մարմնի որևէ հատված, պատկերացնում ենք, որ անպայման պետք է լինի -5 օրինակ, մաքսիմում, հա? Հնարավոր է -5 ջերմաստիճանի դեպքում նույնիսկ չցրտահարվի, քանի որ մեծ նշանակություն ունի նաև ինտենսիվությունն ու ցրտահարման տևողությունը։ Այդպես պատճառով միանշանակ չէ ասել, որ 5 րոպե գտնվելով -5-ում դու պարտադիր պետք է ցրտահարվես։ Եվ ամենակարևորը, ինչպես ցուցաբերել առաջին օգնություն ցրտահարության դեպքում։ Առաջին քայլերը որոնք են։ Քանի որ գիտենք, որ ցրտահարման դեպքում ունենք մաշկի ախտահարման 4 աստիճաններ, ամենաթեթևից մաշկի գունատություն կարմրությունից ընդհուպ միջև խոցերի, տրոֆիկ խոցերի առաջացում, այդպես պատճառով բնականաբար մոտեցումն էլ սկզբի հատվածը նույնն է, հետո արդեն ներմասնագիտական թե ստացիոնար արդեն կախված ախտանիշներից։ Եթե պարզապես ունենք առաջին աստիճան, երբ մակերեսային եւ խորանիստ է լինում, խորացած է լինում բարդությունները, մակերեսային առաջին եւ երկրորդ աստիճանների դեպքում դեռ այդպես շատ մեծ ախտահարումներ չունենք, այսինքն մաշկը գունատ է լինում, սառած է լինում, տաքացնելուց հետո այն սկսում է կարմրել, այդ դեպքում 2-3 օրվա ընթացքում ախտանիշները, որպես այդպեսին, եթե շատ լուրջ բուժում էլ չիրականացնես, անցնում են։ Երկրորդ աստիճանի դեպքում, երբ որ առաջանում են արդեն հեղուկով լցված, այդ շրջային հեղուկով լցված բշտերը, իհարկե ծակել, բացել, փորձել փոկել այդ բշտերը պետք չի երկրորդային ինֆեկցիայից խուսափելու նպատակով, այդ ժամանակ էլի դու տաքացնում ես, հետո արդեն համապատասխան դեղորայքի կիրառման արդյունքում 1-2 շաբաթվա ընթացքում անցնում են։ Խորանալու դեպքում, երբ որ արդեն ընդգրկվում են արյունատար անոթները, մկանները, հա, շրջայինը վերածվում արդեն արյունային պարունակությամբ բշտերի, որոնք էլի վնասել, պոկել, ծակել, բացել պետք չի, համապատասխան բուժում իրականացնել, այդ դեպք արդեն գնում ենք դեպի ստացիոնար բուժման, հա, տնային պայմաններում դրանք բուժելը իրականում անիմաստ, որտեղ կարող ավելի վատ արդյունքի հասնես, իսկ առավել, երբ արդեն սկսում են մաշկը գոշկապտավուն, մոմանման երանգ դրսևորել ունենալ, այդ դեպքում արդեն խոցոտվում է, հա, ընդհուպ մինչև անթամահատում կարող է հասնել։ Եթե որոշակի փոքր ցուցադրությամբ ցույց տանք, ինչ ենք անում, նախ եւ առաջ պետք է հասկանալ, եթե կա խոնավ հագուստ անձի մոտ, խոնավ հագուստը հեռացնում ենք, բոլոր սեղմող նեղող ժամացույց, կլինի մատանիներ, հա, բոլոր կապերը հեռացնում ենք զգուշորեն, որպեսզի չվնասենք ենթադրենք ունենք պշտեր, հա։ Իսկ ցրտահարության ժամանակ ցավ զգում ենք։ Միանշանակ ցավ, թմրածության զգացում, ծակծկոց հատվածներում պարտադիր կա, ընդհուպ կարող է միշտ անզուսպ ցավերի հասնել։ Հեռացրեցինք, հեռացնում ենք սեղմող ճնշող բոլոր կապերը եւ տարայի մեջ մենք ընկղմելով վերջույթը ենթադրենք ունենք ցրտահարված մատներ, հա, տարայի մեջ ընկղմելուց չպետք է, որպեսի վերջույթը կպնի տարայի հատակին կամ պատերին, ավելորդ վնասումից խուսափելու համար։ Ընկղմում ենք մինչև 10 աստիճան տաք ջերմի, այսինքն գոլից էլ ցածր ջերմաստիճան, մինչև 10 աստիճան դեպի սառը, այո, ջրի մեջ, եւ աստիճանաբար ջուրը տաքացնում ենք, հա, ընկղմելով, ոչ լոջ ջրի մեջ աստիճանաբար, հա, տաքացնում ենք հասցնելով մինչև 40 աստիճանի, դրանից ավել պետք չի։ Մի փոքր լցրեցինք, համբերում ենք, էլի մի փոքր, մինչև կամաց-կամաց կհասցնենք 40 աստիճանի տաքության։ Կամաց-կամաց ենք հասցնում, ոչ թե միանգամից։ Միանգամից տաքացնել չի կարելի, որովհետև անկախ ամեն ինչից արդեն իսկ այտուցային վիճակը ունենք եւ հասցնել վերքային հատվածների մի քիչ դա ճիշտ մոտեցում չի։ Միանգամից տականում է, ձեռքը հաճելի է լինում տուժածի համար, բայց միանգամից պետք չի։
Երբ որ արկար թողնում ենք ջրի մեջ, թե ոչ։ Տականում է, հա, աստիճանաբար դե հասնում ենք 15-20 մինչև կես ժամ, հա։ Մնաց որից հետո դնում ենք փափուկ վիրակապ, որովհետև հնարավոր է ունենանք բշտեր, արդեն վնասված մաշկ, փոկված հատվածներ, շատ չվնասելու համար դնում ենք վիրակապը, որից հետո արդեն կտեղափոխենք համապատասխան հիվանդանոց, որտեղ որ արդեն մասնագիտական մոտեցումը կստանա։ Իսկ եթե մակերեսային են, մասնագիտական մոտեցում հիմնականում պետք չի գալիս։ Առաջին քայլերը միանգամից ուղակի բոլոր աստիճանների դեպքում, բոլոր առաջինից մինչև 4-րդ աստիճանների դեպքում սկզբնական փուլերը, այսինքն վերջտակացնելու պրոցեսը, հա, նույնն է։ Հետո արդեն մոտեցումը մի քիչ տարբերվում է բուժումը։ Բնական է, թե մակերեսայինը սովորական քսուկներ ներկա։ Իսկ եթե արդեն խոցեր են առաջացել, մեռուկացում, դա արդեն պահանջում է նեղ մասնագիտական մոտեցում։ Ինչպես պաշտպանվել ցրտահարությունից։ Նախ եւ առաջ պետք է մշակի անձ իր համար այնպիսի կուլտուրա, որ ցուրտ եղանակին տանից դուրս գալուց պետք է անպայման սնված լինի։ Քանի որ ցրտահարությունը ինչ իրենց ներկայացնում, անոթային սպազմ, հա, իսկ եթե որ սնված ես լինում, անոթային սպազմը ավելի ուշ է զարգանում, այսինքն արյան շրջանառությունը կատարվում է էականորեն։ Դա մեկ, երկրորդը հակնվել եղանակին պատշաճ, դա է ամենակարևորը։ Դա, այո, ամենակարևորն է, որովհետև քիչ չեն դեպքերը, երբ դուրս ես գալիս ձյունը ցածր մինուսային եղանակ, այո, առանց գլխարկ, առանց ձեռնոցներ, կարճ կամ ոչ ճիշտ բաճկոն հագած։ Երկրորդն էլ դա է, եւ երրորդը, որը որ կարելի է նշել, դա կիպ հագուստ չկրելն է։ Անկիպ հագուստ, այսինքն չի մնում տարածություն մարմնի եւ հագուստի միջեւ, որպեսզի ունենանք օդ։ Իսկ օդն է առաջացնում այդ տաք միջավայրը, որը որ պաշտպանում է ցրտահարումից։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես։ Ցրտահարությունը տեղի է ունենում ծայրահեղ ցուրտ եղանակին։ Սա իհարկե միֆ է, քանի որ նույնիսկ սառը քամին կարող է առաջացնել ցրտահարություն։ Ամեն դեպքում ցուրտ եղանակին անհրաժեշտ է առավել ուշադրություն դարձնել ականջներին, քթին, վերջույթներին, տակ պահելով դրանք։ Կհանդիպենք։